կառնակելով հետևել կարևորագույն իրադարձություններին այսօր կզրուցենք թուրքագեր Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Լոկմագյոզյան, աշխարհակողակական այս փոփոխություններում Թուրքիան ինչ ներգրավվածություն ունի Իսրայելի եւ Պաղեստինի այս հակամարտության մեջ եւ ինչ կրոնական տարանջատում է անում ճշտը դնելով քրիստոնյաների վրա։ Ես կարծում եմ որ Թուրքիան այստեղ հիմնական խաղացողը չէ, այլ մի այն գործակատար է, որը ավելի իր հետևում կանգնած ավելի մեծ ուժերի գործակատարն է գործ տանում, ասացին այս ընթացքում նաև իր համար ինչուր գործեր է անում, եւ նաև ստացվում է այնպես որ հետակավես Էրդոանի այդ խարիզմատիկ իր կեցվածքով իր այսպես ասած թագի լավ դղայի Վերդաբերմունկով ինքը ուզում է նաև առ Իրանն էլ առաջտանի այդ պատճառով 1-1 իր պապաների հետ մի քիչ արճակադվում են մի քիչ խնդիրներ էլ ելնում սակայն երկու կողմերն էլ իրար կարիք ունեն եւ ա, իրար էլ պիտի աշխատեն իսկ Իսրայելի հետ կապված Թուրքիան միշտ լավ հարաբերություններ ունեցել Իսրայելի հետ չմոռանանք որ Իսրայելի առաջին ճանաչած իսլամական պետությունը եղավ Թուրքիան, Թուրքիան ճանաչեց Իսրայելին շատ շուտ։ Չնայած որ արաբական աշխարհը, գիտեք, դեմ էր Իսրայելի հիմնարկությանը։ Եվ Իսրայելի հետ միշտ հlavarաբերտություններ ունեցան, ինչքան էլ որ այսօր էլ ինչ որ խնդիրներ լինեն կամ խնդիրներ ձևացնեն իրանը, այսրայելի եւ טורקիայի հարաբերությունը միշտ լավ նալու, որ, նման, է մնալու, այսինքն այն չէ որ արաբական աշխարհի նման טורקիան առաջ եկնելու իսրայելի դեմ։ Տեսեք, երբ որ իսրայելի հետ ամենավատ հարաբերությունները ունեին, ուներ טורקիան վերջի տարիներին, մի քանի տարի առաջ, բարձրացեց որ Թուրքիան դընդտեսական առումով ամենալավ ժամանակն ունեցել է Իսրայելը, այդ ամենամեծ դընդտեսական բաներն են, շահույթներն են ունեցել իր արդ գործարքներն են արել։ Դա ցույց է տալիս, որ Իսրայելի հետ կապված Թուրքիայի, դուրկյայ, Թուրքիա-Իսրայել այդ հարաբերությունը քաղաքականությունը մի կոմմեդ, դընդտեսությունը մի կոմմե, ռազմական խնդիրներ կան եւ այլն։ Այսինքն, այնչի հարաբերությունը, որ ինչպես որ ասենք, Հայաստան-Թուրքիա է, և Իսրայելի դեպի ես չեմ կարծում որ երկու կողմն էլ բանանանելով վերացնելու են այդ լավ հարաբերությունները երկու կողմն էլ իրար օկալիք ու ունեն եւ այդպես է շարունակվել։ Ժամանակ առ ժամանակ բանա Էրդոան հatkavés պիտի իրան ցույց տա որպես այստամական աշխարի ղեկավար լիդեր այդ պատճառով այդպիսի ելույթներ ունենում է սակայն նրանք ինչպես տեսնում ենք մի քանի տարի առաջ այդ մավի մարմարը այդ նավի խնդիրները եղա նրանք ավելի շատ ժողովական ձեղակ, բնույթ են գրում ցուցադրական բնույթ են գրում Ի՞նչ առաջ ձեր խոսքում նշեցիք, որ Թուրքիայի դիկունքում մեծ ուժեր են կանգնած, արդյոք ովքեր են այդ ուժերը եւ ինչքանով է հավանական համարում, որ եթե Թուրքիան Իսրայելի հետ վատացնի հարաբերությունները, ապա մեր լոբիստական գործակերպությունները կարող են այնպես անել, որ Իսրայելի պատասխան դրա ճանաչի հայերի դեմ իր գործված ցեղասպանությունը։ Արդյոք Թուրքիան այս աստիճանի կվատացնի իր հարաբերությունները Իսրայելի հետ սկսում ալցիից Թուրքիան այո դիվատացնի այդ աստիճանի երարաբերդունները որովհետեւ մենք տեսնում ենք ընդհանուր Էրդոանի քաղաքականությունը միշտ հողորտում է առաջ գնում մի երկու կայ երբ տեսնում են որ արդեն վիճակը լավ չի հակառակ կողմը ը իրա դեմ ինչ որ քայլեր է անելու ու իր համար լավ չի դինելու ուրենք հետ քայլը անում ամեն անգամ մենք դա տեսանք թե Ունաստանի հետ կապված թե ասենք Ամերիկայի հետ հարաբերություններում թե Եվրոպայի հետ հարաբերություններում դա մենք շարունակ դիտում ենք բայց չի թողնում այդ հոխորտալը եթե հիմա օրինակի մեջ սխալ չինեն ասում են ոնց որթե Փոքրիկ այդ շուները գան որ շարունակ խաչում են, բայց եթե մեծ խունի իր վրա մի հատ խաչի, թողնում փախտում է, չէ? Այդ Թուրքիան այդ վիճակում է, բայց չի թողնում հաչելը։ Ոն էլի գալիս է իր վրա, եթե դեսում է որ նա չի բանում, թողնում է իրեն, էլի հաչում է։ Հիմա Թուրքիան այդ վիճակում է մտածում է, ինքը հաչում-հաչում-հաչում է, երբ որ դեսում է որ իրա դեմ են աչում, ոչը քաշում է, բայց եթե դեսում է որ Չկոչեցին իրեն, ելի սկսում են հաճել այդ ուղուտը։ Դրանով ոչ Իսրայելի, ոչ էլ միջերկրների հետ իր գոննակիծ իր բարը կամ երկները, այսինքն իրան պետական երկնների հետ երբեք Հարաբերությունը այդքան չի վատացնելով։ Բայց ինչ որը բանը րանելու է։ Սակայն եթե հիմա մյուսը ասացիք որ ասեմ, թե ովքերն անուն տամ, եթե ուզում եք, ես տամ, դախ ընտիր չկա ը աշխարի, ասենք, դիրակալների մի խումբ. Անգլիա, Ամերիկա, Իսրայել, դասի։ ը համաշխարհային ցիոնիզմը դասի օրինակ։ ը նրանք ինչոր ծրակելներ ունեն։ ը դուք գիտեք հիմա ոչ միայն հիմա այլ նաև սովետական ժամանակ աշխարը երկու մասի էր բաժանված։ Մեկը ամերիկյան թևը, կապիտալիստական աշխարհ, այսպես ասած, մեկը սովետական թևը, սոցիալիստական կամ ունիստական աշխարհը այն ժամանակ իհարկե այսօր այլևս կապիտալիզմի սոցիալիզմի պայքար չէ, հա? Սա այլ այսօր ողակի արևելքի եւ արեմուտքի պայքար է, կամ ավելի եթե նեղացնեն գամերիկայի եւ ռուսաստանի պայքար է։ Եվ այս ամենը ինչը ինչոր կատարվում է անգամ այս տարածաշրջանում, հատկապես այս տարածաշրջանում, թե մեզ հետ Ղարաբաղի Հայաստանի հետ ես չեմ կարծում, որ Հայաստանի հետ կապված է դա, ոչ Հայաստանը շատ փոքր պատար է դրա համար։ Հիմնական թիրախը Ռուսաստանն է։ Այդ ամեն ինչը կատարվում է Ռուսաստանի դեմ, եւ արդեն 30 տարի է սովետական միությունն նրան քայքայում, քայքայում է ցեթը։ Արդեն այդ մյուս թեվը արեմ ու դյան թեվը աշխատում է այս սուղությամբ ռուսաստանը թ <li>թ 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 սոսկալի մեծ կարիկ ունի եւ նաեւ այդ մնացած խնդիրն էլ ինչ որ կատարվում է հենց ռուսաստանի դ dentistsական արումով ցուլացնելու համար, որովհետեւ դ dentistsական արումով ցուլացնել հասցնի ոչ խայկայմանո քանդվի այդ պեդոտյոնը կամ իրենց բանն լինի ողորմությանը բան է կարիկ ունենա եւ թե գրաբարի խնդիրները, թե Իրաքի, թե Սիրիայի, թե Լիբիայի եւ այլ խնդիրները, այնքան չեմ տեսնում որպես տեղական խնդիրներ, այսինքն Սիրիայի խնդիր կամ Սադի խնդիր, չգիտես ինչի խնդիր եւ այլն այդ երկնային ռեժիմի խնդիր, այլ հենց դա է։ Դեսեք, Ամերիկան մտավ Իրաք, այնտեղի ղորձը կարգադրեց։ Եվ Մի արկի իրար խառնեց, այսօր իրար խառնված երկր է, չնայած շատ մեծ հավակնություններով մտա դեմոկրատիայի տանում խաղաղություն է տանում, ինչ որ մահացել, սպանվել, կրդերից, ամար, մդավ, մի 100-180 հոգիerm ահացել, սպանվել քրդերից առաջի արնելու համար։ Մտա մի միլիոն մարդ սպանվեց իմ այնտեղ։ Վերջ վերջին արդյունքը դա եղավ։ Հետո այնտեղ արդեն Ռուսաստանը շատ չխառնուեց, հակայն այս անգամ ամերիկան եկա մտավ բանի մեջ Սիրիայի խնդրի մեջը, որը ինքներ հրահրել, ինչի, որովհետեւ մենք բոլորս էլ գիտենք, ինչ ու չամերիկացիք իրենք են ասում, որ ինչպես Ալ-Քայդան, իսլամական պետություններ, հենց Ամերիկայի գումից է գահրուցված հիմնադրված։ Այդ բանը արեցին, որ երկիրը խառնեն, հետո ասեմ որ վայ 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 երկիրը դառնուելը մենք գալիս ենք փրկելու երկիրը ու ամերիկյան զորք մտրեցին։ Ամերիկան զորքը որ մտրեցին, իհարկե սիրիական օրինական Ղարաբաղի անդեմ, այստեղ արդեն Չերկ կարող Ռուսաստանը հանդուրժել կամ հագից նստել, ու Ռուսաստանը մտավ խաղի մեջ։ Եկ Ռուսաստանի խաղի մեջ մտնելուց հետո որ լավ խրվել է այդ Սիրիայի ճայջի մեջը, Ամերիկան այսօր սիրուն դուրս է գա, թողեց դուրս է գա։ Հիմա գիտեք ինչ է կատարում։ Ռուսաստանը ստիփացել մնալ, որովհետեւ Թուրքիան է, է մտածել որպես ամի գործակատար, այնտեղ շարունակ ինչ որ մի բաներ անում է որ ճաշոտակ մնա եւ Ռուսաստանը սպավի այնտեղ։ սպավ Եա Ռուսաստան չի կարողանում դուրս գա կա, եւ բայց ամեն օր ըստ իգտեմ միլիոնների ծախս են այդ բաները այդ կան զինվոր զենք սինոմը թեր պահել օկտագորձել եւ եւ այլն եւ դա շատ ծանր է նստում ռուսաստանի վրա նույն ժամանակ բանի խնդիրը հան հարուցեցին դոնբասի խնդիրը հարուցեցին այնտեղ էլ ծանր է նստում դեն տեսական առումով եթե թե ինչ մնացածը այդքան վան չի խնդիր չէ։ Դեսեք հիմա Ղարաբաղի խնդիրը մեջտեղանեցին, ռուսաստանը ստիպված ելի մտեց, զորքերը, ացրեց, է ելի միջա մտեց, ռուսաստանը այստեղի զորքերը 102-րդը մեծացրեց, ավելի շատ զինվորներ բերեց, նա մտել է, բերեց ենքեվանը, եւ այստեղ այ դամին ինչը пахում է, ստիպված բաւում է, մինիմում 5 տարի պիտի բաին։ Այստեղ էլ միլիոններ են գնանում։ Այժմ բաներ չեն սրան։ Դեսեք ռուսաստանի ուժերը ջլատվում են։ Դրա համար Dracula-day-ը արդեն ուժը աճ լադվեն, գամած կամած քայքայեն, դրա համար է որ Ռուսաստանը, եթե Սադանան էլ Իրանից զենք ուզենա, Սադանային էլ պիտի վաջարի զենքը, անկամ եթե իմանա որ կարող է վաղը այդ զենքերը իրա դեմ ուղղվեն։ Ճարճունի։ դրա համար ամեն ինչ անում են փողի համար։ Հայաստանը ինչքանով է կարևոր Ռուսաստանի համար տարածաշրջանային Արումով եւ եթե մի փոքր պատկերացնենք որ ռուսական զորքերը դուրս են եկել հայաստանի սուվերեն տարածքից արդյոք ինչ կկատարվի այս պարագայում ը մենք միշտ մենք հայերս հատկապես միշտ ենգարդինքին ենք են, որ, մենք, որ մենք ոչ մի բան չենք նշանակում հայաստան շատ փոքր երկիր է ոչ մեկին հետ չի եւ այլն Եթե akreians այս խնդիրների ժամանակ մենք հասկացանք, որ իրականում մենք շատ կարևոր էին դեպքը։ Ես էլ կարող եմ բնուդակրեմ, որպես կողպեկի դեր։ Մենք կողպեկի դեր էինք կատարում այս դեպքում։ Տեսեք, Հյուսիս Հարավ արևելք արևմուտք արև այդ անցումները կային, որոնց պետք, այսինքն Հյուսիսի եւ Հարավինը իրար հետ կապվի կարիք ունին, Արևելքին ու Արևմուտքինը իրար հետ կապվի կարիք ունին, եւ Թուրքիան իզուր չէ որ Այդ թե 30 տարի է մեզ ուզում է համոզի ինչ որ գերբ կամ ստիբե, որ մի ճանապար ունենա Հայաստանի վրա։ Միչ այստեղ 30 տարի չէ, դա 130 տարի է կամ 100 տարի է, ասենք մոտ 100 տարի։ Ա 100 տարի առաջ էր Թուրքիի գլխավոր նպատակը Հայաստանի վրայով ճանապար ունենա, որ, ունենալ, որը ունենալու էր, որովհետև Հայաստան խանգարում է իրենց այս իրենց ծրակներում։ Իրանց պանտուրկիստական, թուրանական ծրակրոմ Հայաստանը հանկարում է։ Եվ այն ժամանակ էլ թուրք փաշաներից, թուրք գեներալներից մեկը հայկական գողմին բարացիորեն, բարացիորեն ասում էր, որ դուք մեզ ծրակիրներ ունենք, մեծ ծրակիրներ ունեն։ Իսկ դու մեզ հանկարում ես այդ ծրակիրներon, կամ դուք պիտի մի կողմ քաշվեք, կամavor գերពով, կամ, կամ էլ մեզ պիտի վերացնենք, այսքան բարձ։ Ու այդ նույն խնդիրը այսօր կա 100 տարի է չի վերացել այդ խնդիրը, որովհետև 100 տարի է իրենք ազգային գաղափարախոսություն ունեցող երկիր են, այդ ազգային գաղափարախոսության այդ վերջնանպատակի ճանապարհին մենք հังարում ենք այսօր այն ինչպես 100 տարի առաջ։ Եվ հիմնականը իհարկե մի գոն է մի հատ ճանապարհ ունենալն, եթե կարելի, այն միքի ավելի շատ ունենալը, դա ավելի լավ է ինքանը։ Եվ ինչպես ասացի, մենք կողպեք ենք այստեղ։ Եվ բանալի մեր ձեռքում է։ Մենք այդ բանալին կարող ենք օգտագործենք ոնց ուզում ենք։ Եթե մենք կամավոր Թուրքիայից ճանապարդայինք, այդ այդ բանալին օգտագործած կլինենք կամ չտանենք այդ բանալին օգտագործած կլինենք։ Թայ մենք ինչ արեցինք այսօր։ Մենք այդ բանալին հանձնեցինք։ Այդ բանալին արդեն մեր ձեռքում չէ։ Դրա համար էլ մենք այսօր կործրեցինք մենք մեր բոլոր կարևորությունը ոչ մեկը մեզ այդ բանը հաշիב չի նստի եւ ոչ մեկ ոչ մեկի համար մենք այլևս պետք չենք մենք բանալին ծերից բաց թողեցինք եւ հիմա ուրիշներն են այս տարածաշրջանում այս գործարքները ղեկավարում ռուսը բարսիկը օրինակ վերեգանքնում ասենք Իրանը ասում են որ գարմիր գձեր կան ես չեմ թողնի որ հայաստանի սահմանները խախտվեն Այս այստանի ճամանների ղեկավարը առաջերտեն հայը պիտի լինի, հայոց պետությունը պիտի լինի, հայկական բանակը պիտի լինի, ոչ թե բարսկական բանակը լինի, կամ ռուսը գալիս է էստեղ, ադրասը կաննացնում էին զինվորներ դնում, դրոշներ դնում, որ ադ, ադրբեջանցին արագ չգնա եւ այլն, այսինքն ուրիշներն են անում այսօր, կամ թուրքը ինչ որ բաներ է բանջներ է ներկայացնում, Ալիևը են կողմից բանջներ է ներկայացնում Եվ անգամ կարողանում է ասի, որ եթե ինձ ճանապարհ չտա, ես զորով կբացեմ իմ ճանապարհը, այսինքն ինքը անգամ ասում է, որ ես Հայաստանի հող баնман չկա ինձ ոམ་, Հայաստան պետություն գոյություն չունի ինձ ոམ་, ես կտրորեմ կանցնեմ Հայաստանի միջով։ Այսինքն ճանաչված պետություն Հայաստանի հողերի մասին են խոսում։ Ոչ մի դեպի համար Հայաստանը այլևս ոչ մի բան չի նշանակակ։ Իսկ Թուրքիայի կողմից մուսուլմանական երկրների հետ միասին համատեղ բանակ ստեղծելու գաղափարը ինչքանով է վտանգավոր Հայաստանի հանրապետության համար։ Այսինքն անցած բադրազմում, այսինքն Աբրիլյան բադրազմից առաջ արդեն ինչ որ խնդիր կա, դժբախտաբար ես մի քիչ ուշ դերեկացա այդ բանից եւ Աբրիլյան բադրազմ արդեն կատարվել էր։ Ես այն ժամանակ դե ռադիոյм որ ծրագիր ունիմ, խոսեցինք Հայդարացի եւ այլն, բայց երեւի ոչ մեկին բեջերս մեր վերին օղակներում ոչ մեկը չանդրադարձավ դրան, ոչ մեկը չզարմացավ։ Բանիտեղ չդրեցին չդ եւ մենք հասանք իհարկե այսօր բանը, նայե, այնտեղ բազին այդ տայել բազինը ունի այս ամեն ինչը։ Տեսեք Թուրքիան դարձ արումներով, դարձ մագարտակներով, ինչ որ բաներ է ստեղծում, ինչ որ միություններ է ստեղծում իր, ինչպես ասեցի, այդ վերջնանպատակին հասնելու համար ինչ է նախ մեծ Թուրքիայ վերջնական պատակը վերջնական պատակը մեծ Թուրանը ստեղծելն է եւ չի պարտաբար ի՞նչն է որ ես 20-30 դարի է այնքան խոսում եմ, ասում եմ թե այս տեսի ծրագիրը վտանգավոր է գա Թուրքիանը մտածում են սակայն ես տարբեր տղերից լսում դս, դս, եմ որ անգամ համասարանական պրոֆեսորներ եւ այն բաթմա բաններ խոսում են եւ դաս են տալիս դա դրա մասին որ Թուրքիան արդեն հնացած մի է գաղափարախոսությունն է։ Թուրքիան այդ արդեն մොරացել է դրամասին, ինչի մտածում։ Շատ ված, շատ սխալ կողմնորոշում իարկել մարդوانտ մասնագետի համար Թուրքիայի վերջնանպատակն է դա, եւ Թուրքիան երբեք չի հրաժարվել, երբեք չի հրաժարվել այդ նպատակից։ Եվ կարող է ինչ որ ժամանակ ողնի դամիկոմ չի զբաղվում։ Մեն մեզ այդպես թվա թե Թուրքիան չի զբաղվում, բայց Թագից Թագից զբաղվի։ Ինչ ինչպես որ 30 տարի արեց օրինակ, այս վերջին 30 տարվա մեջ, երբ որ սովետական միությունը քայքայվեց եւ այդ Արևելյան, միջին Արևելյան ժողովուրդները ազատություն ձերբերեցին եւ նրանք բոլորը իստամագան ժողովուրդներ են։ Թուրքիան սկսեց աշխատել ամենք չտեսանք դա, չեր երևում դա, սակայն Թուրքիան լավ աշխատում էր։ Իմիջավայրից Թուրքիան չեր աշխատում միայն այդ երկերներույդ տամ, այլ նաև Կովկասյան իսլամական բիտությունների ուղությամբ կամ ժողովուրդներով աշխատում էր։ Բաշկաստանի, Ադրբեջանցիների վրա երաշխատում եւ նաեւ Ռուսաստանի մեջ ընդհանուր արմամ Աբրոխ Մահմեդական Բնակչության կապած աշխատանքներ կատարում այդ պատճառով են Ղարաբաղյանես պատերազմի ժամանակ թուրք պաշտոնյաներից մեկը, չգիտեմ, գիտակցաբար թե անգիտակցաբար այդ արդայդությունը արեստե Ռուսաստանը թող զգուշ լինի Ինքը 25 միլիոն մուսուլման ունի Երևանում, նրանց ծոթիկը անենք։ Մենք Ռուսաստանը երկու օրում կքանդենք, ասաց։ Դա էլ Ռուսաստանի խնդիրն է իհարկե, չնայած Ռուսաստանի խնդիրը նաև մեր խնդիրն է։ Թուրքիան նաև տարբեր կար ուցներ հիմնեց եւ հիմնում է նոր նոր կարուսների հիմնում ոչ միայն ռազմական այլ լեզվական օրինակ թուրքերեն խոսող ժողովուրդների ինչ որ միություն եւ միլիոններ է ծախսում միլիոններ է ծախսում այդ ամեն ինչի համար մեծ օգներ են գումարվում եւ այնը Թուրքիան դպրոցները հիմնում այդ երկներով մահմեդական երկներով թուրքական ծյուրկա կամ մահմեդական երկներով Թուրքիան ուրիշ դարբեր միությունները ծախում եւ Ամեն այդ դակիրը ինչեր անկա մի հատ ռազմական միություն կա։ որին հետ արկիր են մանդամացում են նաև այնպիսի երկեններ, որոնք նաև հապկի անդամ են այդ արկիրը։ Ինչ է այդ ռազմական միությունը, իհարկե այնպես չէ որ ինչ որ ուղի ուղակի ռազմականի բան են բանակ են գազում, իրենք ավելի այսինքն դե յուրอาսեմ կամ արերես ուրիշ բան է ջանդարմարիայի համակորցակցություն գիտեք տարբեր երկրներում ենք ի՞նչ ունեն հայաստանում բայց տարբեր երկրներ անգամ եվրոպական իտալիա ֆրանսիա ջանդարմարիա ունեն որոնք հատկապես գավառական այդ tarzash ճանեմ քաղաքներից դուր դուր ոստիկանի դեր են կատարում կամ տարբեր երկրներում մի քիչ ավելի ուրիշ դերեր ունեն ตุրքիան ունի Եվ այդ երկրներից մի քանիսն ունեն այդ ժանդարմարիայի կամ դառնման կառույցներ։ Եվ հիմնեցին ժանդարմարիայի համակարգացություն, լավ նոմադակներ, որովհետև ժանդարմերին ուղակի պատրաստմի հետ կապված, երկրի պաշտպանության հետ կապված խնդիր՝ միտիոր չունեն այրականում, ինչն էլ Թուրքիան դարբեր է դա։ Եվ ի միջիով այնքան կա Եվրոպայում էլ կա, նրանք համակորդացում են, ոստիկաններ են, էլի։ Եվ Դ այդ անվանտակ Թուրքիան մյությոն իմնեց առաջինը իհարկե Թուրքիան եւ Ադրբեջանը կան այդ մյությոնի մեջը եւ հետո մի երկու երկիր էլի միածան դա մեկը դուրս է կամ միսու միածավ եւ այլն եւ կույտուն ունի եւ իրենց 20 զորավարժություններ ունեն ոչ թե ինչ որ մի գիդ դեմ ռազմական զորավարժան ջանդարմի այ զորավարժություններ, բայց այնքան նամութեր կա այնտեղ վերջ վերջո։ Առաջին զորավարժությունը կատարեցին Նախճեվանում։ Եվ դեռ այն ժամանակ ապրիլյանից մի քանի ամիս առաջ մի թուրքերակրոխ, որ վերևների հետ լավ հարաբերություններ ունեն, եւ երևի նաև իրեն դրված էր այդ պարտականությունը ինքը հոթված էր գրել որ երկրորդ փորձը լինելյով Ղարաբաղում այ դե Ղարաբաղում ինքը յանդարմարի փորձը արդեն պատրաստն է եւ անգամ օրեր թվական հիշե նշել նշել ար որ փետրվարի վերջերը մա, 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 մարտի սկիզբները կարող են հատկապես փետրվարի վրա է կերոն այսինքն ինքը, ինքը շերվեց միայն մեկ ամիս կամ մի քիչ ավելի մեկ միուգես ամիս շերվեց ինքը իհարկե եթե մենք այն կառույցներ ունենայինք աշխատող կառույցներ ունենայինք որոնք ասենք Թուրքիայից սփաղվում էին սփաղվ սպաղ, էին կամ ականջ տնեին թե թուրքերը ինչ են անում ինչ են խոսում եւ այլն Գուցե մենք ապրիլյանից առաջ գիմանայինք, թե ինչ որ բաներ նախապատրաստվում են եւ անագնցալի չենք։ Եթե ակնկալում իարքի իրենք դեռ զարգացրին, դա այդ համագործակցությունն է։ Ամենահետաքրիվ գետը նաեւ այստեղ ին որն է։ Երբ որ այդ միութիոնը ըստեղ ձվեց, ստորակրվեց եւ այլն, բոլոր թուրքական թերթերը, համարյա անք դիր բոլոր թուրքական թերթերը նույն վերնակիրն էին գրել այս նորի հետ կապված։ Միջազգ համարիա բոլորը առաջին լուր էին դրեն։ Ստեղծվեց Տուրանի բանակը։ Եվ յենթավերնակիրը թող βαխենան Պարսկաստանը, Հայաստանը եւ Ռուսաստանը։ Հայաստան, Իմի տեսեք, եթե ինչ որ մի լրակրողի մտկով անցած բանիներ դա, մի թերթում գրիներ այդ վերնակիրը, բայց բոլոր թերթերում merta նշ դա մենք հուշում ենք որ վերևից դռվաձեր նման ինչ որ մի բադվեր որ իրենք հայտարարեն Թուրանի բանակի ստեղծման մասին։ Պարոն Լոկմագեզյան, շնորհակալ ենք հարցើស Ձույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Թուրքագետ Տիրան Լոկմագեզյանի հետ։ Կհանդիպենք